Ահամյան, նախ սկսենք նրանից, թե ձեր ներկայությունը այստեղ ինչով է պայմանավորված, որովհետև հայտարարություն էին տարածել տարբեր հասարակական քաղաքական գործիչներ, որ աջակցություն եւ զորակցություն կաթողիկոսի այսօր գտնվելու են այստեղ։ Որևէ կերպ չպետք է թույլ տրվի, որպեսզի հայաստանյան քաղաքական իշխանությունը որևէ խնդիր ստեղծի Մայր Աթոռի համար, հարված հասցնի մեր պետականության հիմնական հենասյուներից մեկին։ Չպետք է թույլ տալ, որպեսզի հայ ժողովրդի համար կենսունակություն, դիմադրողականություն ապահովող ինստիտուտը թեկուզ նվազագույն չափով երերա։ Եվ այսքան մարդկանց ներկայությունը եւ բազմաթիվ նաեւ խցանումները այս օդանավակայանի խաչմերուկում ըստ էության ցույց են տալիս, որ մարդիկ ոչ միայն անտարբեր չեն ստեղծված իրավիճակում, ոչ միայն խիստ մտահոգված են, այլ պատրաստ են իրենց ներկայությամբ գալու, սատարելու Մայր Աթոռին, եւ այս մարդկանց մոտեցումը, նաեւ ներկայությունը բնականաբար այն պահանջն է, որը նաեւ ուղղված է իշխանությանը վերջ տալու Մայր Աթոռի նկատմամբ այս այլանդակ գործողություններին, թեև պետք է հասկանալ, որ սա առանց երկրում քաղաքական փոփոխությունների որևէ խնդիր չի լուծի, որովհետև դրանք կարող են տարբեր փուլերում կանխվել, դադարեցվել, դեմն առնել, բայց սրանք երբեք չեն դադարելու, քանի Հայաստանում է մի իշխանություն, ով որևէ պարագայում չունի կարմիր գիծ եւ պատրաստ է տրորել, ավիրել, փշրել այն ամենը, ինչը կապված է մեր պետականության, հավաքական հայության եւ մեր հայ ժողովրդի հավաքական, այսպես ասեմ, կամքի եւ պայքարի հետ։ Շնորհակալ եմ։